pentru parică, că da, vată, ca nu vostă, ca n-aș vostă, volore. Claro, are că vostă, si se rog, lobo, pare asta, să pasă stolne, că da, vată, ce tot. Pane, nici unec, nici unec, asta, carac, paniș, să vetan, mațun, Korakus. Siz avet Korakus. Neje tonri şakar lokumine. Lavaşne. Lavaşne. Tonri lavaşne. Portelen knararorunis tnagan. Neje sarbe tsa. Terabusene. Atapane. Uramaş. Uramaş. Oyve mi teg iratsman hnaravorutyun ka, artadrutyun ka tervatsgovum. Uremen ներկայացված են պանիրը, կարակը եւ սմետանան։ Էկոլոգիապես, էկոլոգիապես մաքրում, ոչ մի ավելորտը ոչինչ չկա։ Մեր յուղի, մեր համար ենք արդարում եւ մենք ենք օգտագործում եւ վաճառում ենք։ Պահանջարկը որտեղ է հիմնականում։ Ներքին շուկայում է, թե կարողանում եք դրսում եք։ Սա պահանջարկը հիմնականում ցանցանաուն են, որ հետաքրքրում ունեն տանուն։ Օքեյ։ Օրինակ կանաչ ոսպը խանութ է Գեղարդն ենք վաճառել անցած տարի շոնա այդպես նա գցում ենք ինտերնետ մի ամիս հետո վերջացնում ենք տեղի ներքին շուկայում տեղի բոլորը ունեն կլեփ էսի տեղի բոլորը ունեն կլեփաներ ու կես սարք ունեն ների Հայաստանի տանում ենք կլեփանում ենք տեղի բոլորն էսպես նայ վաճառում աշխատակիցներ ունեք թե զուտ ձեզան մեկ ենք մեր համար իսկ չեք մտածել ավելի ընդլայնելու մասին հիմա մեզ դամենան ու աշխատուշ պետք է բանվորության, ոչ ավել, կարավակի ենտեղ, բերկը տեղավորձնելը, մաղելու, պահեսնավոր է կան կանին։ Իսկ ինչ հնդիրներ ունի արդադրողը ընդհանուր առմամբ։ Ինչով կուզենայիք, որ ձեզ աջակցություն լիներ։ Ճիշտ է, ասեմ, մեր էսի արդեն աջակցությունն է, Եվրոպայական կանաչ գյուղատնտես, Եվրոպայի կանաչ գյուղատնտես ծրագրի շրջանակներում միջև է ցանել են, բայց իրենց աջակցությամբ ունեցա գյուղտեղ դիտա, որի շնորհիվ ավելի մենք մեր ծախսեր քչացրեցինք, մեր էլի կանաչ գյուղատնտեսությամբ էլի միջև է դրեից բախվում, բայց կանաչ գյուղատնտեսության գալով մենք կարողացանք մեր երկի տարժերքը ցածրացնել եւ շատ ավելի աշխատակիցներ ունեք որտեղ եք իրացնում որտեղ է շատ մեծ պահանջարկը Երևանում ենք իրացնում ինչով է առանձնահատուկ մյուսներից մեր տեղական արձան պատրաստված է սիրո Առայժմ երկու տեսակի բաներ ունենք։ Մեկը օրինակ մեկը չանարում է։ Այդ տեղի արդադրողը ինչով կուզեր որ իրեն խրախուսեն։ Ինչ խնդիրներ ունի տեղի արդադրողը։ Ուիքի խնդիր ունենք ես բայց։ Մշակման համար էլ։ Իսկ համաճյուղացիներն են աշխատում։ Հա, ամեն դարձ։ Հա, քանի աշխատակից ունեք մոտավորապես։ Ես բայց 3 աշխատող ունեմ։ Քիչ քանակ չէ։ Դե, եթե դացումը լավ է, քանի քանակ է հասնել քիչ։ Հազապես է գրաթը, եթե շատ եմ, արդեն որ գործարան է պատրաստել, որ գնաց ենք այնտեղ քանակն է գավել։ Քանի մթերման կներն է, ոնց որ թանկացել են, չէ՞։ Ամեն թանկը ես եմ, ես տվյալ բանին 10 դրամ թանկով կհավաքեմ ասա։ 170-ից 180 դրամ է։ 170-ը բոլորը կհավաքեն, ինքը 200 կհավաքի։ Այդ էլ հա գյուղացիների մեծ օգուտ է, եթե։ Գյուղի մեջից ինչ կան հավաքին, դե 10 դրամ հավաքին, ունի 1 լիտրի աշխով, ճիշտ է, կարող է արժեք չի ներգրավել, բայց
տոննայի հաշվով 16000 դրամ տոննա կա տվողը 16000 դրամ 10000 դրամ կողավ։ Ո՞նց է ապրելակերպը գյուղում։ Գյուղում մնում են թե հիմնականում գնում են արտակն աշխատանքի։ Գիտեք ինչպես է։ Այդ գյուղատները ովքեր որ աշխատում են, չեն ուզում գյուղից գնալ։ Իսկ այն մարդիկ, որ արդեն սովոր են դրսի կյանքի, չեն ուզում մնալ գյուղում։ Շատ են դրսի կյանքի սովորող։ Դե ամոչ Հայաստանը դրսի կյանքի սովորող։ Ինչքան մարդ է, քան բնակիչ ունի գյուղում։ Որ ասեմ, տարկան երկու երկընտանի գնում են, լավ է։ Este kerkene ne je rokh ameliki kanyanin artini kantare kishte kerum stazagorchman yerinagayin naev yerkum e che ayo ayo yerkum e urakhem vor tev yagey etpes yerevi ashkan ay ma inch ek propagandum es spasustana hyvasin ek tes shnagal em bats duk es երիցուկ, էլ ինչ կար կողքը, այդ տեղապույսերը, ու նաև ես ամեն ինչը պրոպագանդում եք, որ տեղի արդադրանքից օգտվեն, էկոլոգիապես մաքրում, հա։ Եթե, տեսեք է, հիմա ասեմ, մեր գյուղը ամբողջությամբ տեղապույսերով շրջապանված է, գյուղը, մեր, գյուղը ամբողջությամբ շրջապանված տեղապույսերով, եթե պահանջարկ ունենա գյուղացին, գյուղատուն ասենարի կլինի, դու ես ես կան ես ծաղկից հավաքիր տուր, մենք ես վճարենք, մեր գյուղացիները հաստատ է բոլորը այդ գործով կզբաղվեն։ Շատ մարդիկ այդ գործով կզբաղվեն։ Ուղղակի պարաբեն, մարդիկ առավոտյան ելում են անասուններ, ճանապարհ են տնում, ժամանակ էլ այդպես ամանում են տանը, մինչև երկան անասուններ կա, նոր զբաղմունք ունենան։ Ամբողջովին չէ։ Այսինքն մեկը պիտի կազմակերպի։ Այն մարդիկ, ովքեր որ գինական անասնապահության զբաղվում, իրենց աշխատանքը առավոտ և երեկոյան է, ուշ աշխատանք չունեն։ Հա ձեր անազգանը։ Հենիկ Պողոսյան։ Ձեր նկասը։ Ռուդիկ Բեռնեսյան։ Մելիքն է ներկայացած, շատ շնորհակալ եմ։